Ջորջան Կասկադ, 60 ամիս փուլային վճարում, բազմաթիվ առավելություններ։ Հիմա հասկանանք, թե ինչպես է բյուջեն ձևավորվում։ Եթե վերցնենք 2026 թվականի առաջին վայրկյանները, դեկտեմբերի 31-ը եկավ, նոր տարին եղավ եւ 2026 թվականը եկավ։ Այդ պահի դրությամբ Հայաստանի Հանրապետության պետական բյուջեի եկամուտները 0 են։ Այսինքն 0 0 01 վայրկյան։ Այդ պահի դրությամբ Հայաստանի Հանրապետության պետական բյուջեի եկամուտները 0 են։ Պատկերավոր ասած, եթե դա համարենք ընդհանրապես զրոյական կետ, այդ պահին Հայաստանի պետական բյուջեում ոչ մի լումա չկա։ 0 է, բյուջեի գումարը 0 է։ Իհարկե, քանի որ բյուջեն շարունակական պրոցես է, ինքը տենց մի տարում չի սկսում, 2026, եթե սկսեր մեր բյուջեի պատմությունը 2026 թվականի հունվարի 1-ից, ուրեմն կլներ 0, բայց քանի որ շարունակական պրոցես է, սովորաբար նախորդ հաջորդ տարվա ծախսերի մեկնարկի համար նախատեսվում է ռեզերվ բյուջետային եւ նաեւ նախորդ տարվա եկամուտների չծախսված մասը փոխանցվում է պետական բյուջե, այսինքն ընթացիկ ծախսեր իրականացնելու համար։ Բայց եկեք պատկերացնենք, որ 2026 թվականը բյուջետային համակարգի մեկնարկի կետն է։ Մենք էլ քննարկում ենք 2026 թվականի պետական բյուջեն։ Ուրեմն կեսգիշերի դրությամբ եւ նույնիսկ մի ժամ անց պետական, նույնիսկ 2 ժամ անց, նույնիսկ 3 ժամ անց, նույնիսկ 4 եւ 5, նույնիսկ առավոտվա դրությամբ պետական բյուջեի եկամուտները 0 է։ Հիմա ինչպես են ձևավորվում պետական բյուջեի գումարները։ Պետական բյուջեի գումարները ձևավորվում են հիմնականում արտաքին բաներն էլ, համագործակցություններն էլ էս պահին հաշվի չեմ առնում, ձևավորվում են հետևյալ հարկերի միջոցով կամ վճարումների միջոցով. ավելացված արժեքի հարկ, ակցիզային հարկ, եկամտային հարկ, սոցիալական վճարներ, շահութահարկ, շրջանառության հարկ, պետական տուրքեր, ներառյալ մաքսատուրք։ Այսինքն Հայաստանի Հանրապետության պետական բյուջեն ձևավորվում է այս հարկերի միջոցով ձևավորված խողովակներով տեղի ունեցող վճարումներից։ Հիմա ինչպես ես ուզում եմ ցույց տալ մի փոքր գիծ, մեկ կամ երկու փոքր գիծ բյուջեի ձևավորման։ Հունվարի լույս 1-ի գիշերը բնականաբար առավոտյան խանութում մեծ հավանականությամբ, ասենք օրինակ, լինում են ապրանքներ եւ մատակարարվում են։ Վերցնենք ամենապարզ օրինակներից մեկը, գիշերը արտադրողը արտադրում է թթվասեր։ Չէ, գիշերը արտադրում է, որ առավոտյան, չնայած ես հիմա չգիտեմ ինչքանով այդ ավանդույթ կա, որ թարմության տրամաբանությամբ, որ սովորաբար թթվասեր մեկ էլ առնում ենք հունվարի 20-ի կողմերը, բայց եկեք նայենք, չնայած այդ ավանդույթը ոնց որ կամաց-կամաց փոխվում է։ Հիմա հունվարի լույս 1-ի գիշերը արտադրողը թթվասերը արտադրեց։ Թողարկման պահին գոյանում է ավելացված արժեքի հարկ։ Այսինքն, երբ որ ապրանքը թողարկվեց, ինքը դեռ չի վճարվել, բայց իր շուրջ, իր փաթեթավորման հետ ձևավորվում է նաև ավելացված արժեքի հարկ։ Բայց այդ հարկը մտնում է պետական բյուջե այդ ապրանքի շրջանառության արդյունքում։ Մասնավորապես, բնականաբար թթվասերը առաքվեց խանութ։ Եվ երբ քաղաքացին իր խանութի, իր բակի խանութում գնում է թթվասերը, ասենք վճարելով 400 դրամ, այդ պահից սկսվում է բյուջեի համալրման գործընթացը։ Ես ուզում եմ մեր բոլոր քաղաքացիների ուշադրությունը հրավիրել հետևյալ փաստի վրա։ Այն պահին, երբ որ ինքը թթվասերը գնեց 400 դրամ է, 400 դրամը ամբողջությամբ հենց թթվասերի արժեքը չի, կոպիտ ասած։ 400 դրամի մեջ 20 դրամը, ներողություն, 20%-ը, այսինքն 80 դրամը ավելացված արժեքի հարկն է։ Եվ ավելացված արժեքի հարկը պետական բյուջե, ես հիմա չեմ կանգ առնի ավելացված արժեքի հարկի այդ հաշվեգրումների եւ այլնի վրա, հա, պարզ բան անեմ, մասնագետները խոժոռված ինձ են նայում, որպեսզի այդ նրբությունները չեմ ընդգծի, թե ինչպես է բան արվում, ինչ է անունը։ Ավելացված արժեքի հարկը առանձնահատկություններ ունի, որովհետև բոլորը չէ, որ այդ թթվասերի 400 դրամանոց 20%-ը կարա շրջանառվի, բայց բոլորը չէ, որ 20% են վճարում։ Այսինքն այդ 20%-ը հետո ով ինչքան վճարեց, բաշխվում է որևէ ինչ բարդ մեխանիզմներով։ Բայց շատ կարևոր է, որ քաղաքացիները արձանագրեն, որ այդ թթվասերը երբ որ իրան գնեցին, 20%-ը ավելացված արժեքի հարկն է։ Եվ որպեսզի, այսինքն քաղաքացին չի կարող որևէ ձևով գնի թթվասեր Հայաստանում, որ իր գնած գնի մեջ 20% ավելացված արժեքի հարկը ներառված չլինի։ Ըստ էության ամեն ինչ, բացառությամբ կարող են լինել ապրանքներ, որոնք ավելացված արժեքի հարկից չէ, նույնիսկ շրջարկի դեպքում, էս այդ շրջարկին առանձին կանդրադառնամ։ Գնի մեջ ավելացված արժեքի հարկը ներառված, այսինքն չկա տարբերակ, որ մենք որևէ բան գնենք եւ հարկը չվճարենք։ Ստեղ խնդիրը ուրիշ բանի մեջ է, թե ինչքանով է այդ շրջանառությունը ոչ ստվերային, որպեսզի արձանագրվի, որ քաղաքացու վճարած ավելացված արժեքի հարկը մտնի պետական բյուջե։ Սա շատ կարևոր նրբություն է։ Այսինքն քաղաքացին էսպես թե այնպես վճարում է, այլ բան, որ ստվերային տնտեսության դեպքում քաղաքացու արդեն իսկ վճարած հարկը գնում է մասնավոր անձի գրպան, իսկ երբ որ շրջանառությունը ստվերային չի, այդ հարկը մտնում է պետական բյուջե։ Այսինքն ես ուզում եմ էլի ընդգծեմ, քաղաքացին տալիս է գումարը բյուջեին, բայց եթե շրջանառությունը ստվերային է, բյուջեին տրված գումարը գողացվում է, կոպիտ ասած, իհարկե, գողացվում է ուրիշների կողմից։ Եվ ահա այս շրջանառության ոչ ստվերայինությունը ապահովելու համար շատ կարևոր է, որ թթվասերը գնելու պահին խանութը դուրս գրի ՀԴՄ։ Այսինքն մեր մանրածախ առևտրի ոլորտում ստվերային շրջանառությունը կանխելու ձևը հաշվիչ դրամարկղային կտրոնն է։ Եվ հաշվիչ դրամարկղային կտրոնը երկու պատճառով է կարևոր։ Առաջինը նախ դա հնարավորություն է տալիս, որ թթվասերի շրջանառությունը լինի ոչ ստվերային, որպեսզի ի վերջո այն 20% ավելացված արժեքի հարկը վճարվի, եւ բացի դա թթվասեր վաճառողը առնվազն շրջանառության հարկ պետք է վճարի։ Եւ շրջանառության հարկը գոյանում է ՀԴՄ-ների կուտակման արդյունքում ձևավորված արձանագրված շրջանառության չափից։ Եվ եթե ՀԴՄ չի բաց թողնվում, իհարկե կան բարեխիղճ տնտեսվարողներ, ովքեր բաց են թողում միշտ ՀԴՄ, բայց ես կարևոր եմ համարում քաղաքացու տեսակետից, ես եւ ես շնորհակալ եմ բոլոր այդ բարեխիղճ տնտեսվարողներին, բայց կարևոր է այս հարցին մոտենալ քաղաքացու տեսակետից նաև։ Այսինքն ՀԴՄ-ների ցույց տրված բացահայտած շրջանառության արդյունքում է նախ որոշում, թե տնտեսվարողը շրջանառության հարկի դաշտում է գործում, թե ավելացված արժեքի հարկի դաշտում է գործում։ Սա կարևոր նրբություն է։ Այսինքն, բայց նույնիսկ ճիշտ շրջանառությունը ցույց տալու համար կարևոր է, որ հաշվիչ դրամարկղային կտրոն դուրս գրվի։